Արի երեգո սիրելի գյումրեցիներ, սիրելի հայրենակիցներ, երեգոյան եթեր մտնելու իմաստը այն է իմ կողմից, որ ես ներկայացնեմ, թե ինչ քաղաքական եւ մասնագիտական հետապնդման եմ ես ենթարկվում։ Սա Գյումրիում թերևս աննախադեպ դեպք է, որովհետև հետապնդման եւ քաղաքական մասնագիտական հալածանքի է ենթարկվում մասնագիտությամբ լրագրող մարդը, որը ամիսներ շարունակ ձեր բոլորի աչքի առաջ իրականացրել է լրագրողական հետաքննություն։ Հիմա ինչ է տեղի ունեցել ուրեմն այսօր։ Այսօր առավոտյան ժամը մոտավորապես 12:45-ին ոստիկանության Կումայրի բաժնի տեսուչներից մեկը ինձ բերեց ներկայացրեց այս ծանոթագիրը, որով ես այսօր նույն օրը, որում փաստաթուղթն է այսօրվանով ծանոթագիրը, եւ նույն օրն էլ ինձ ծանոթում են հունիսի 27-ին ժամը 17:00-ին գնալ հարցաքննության Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության 10-րդ կայազորային քնչական բաժին քննիչ Մինասյանի նոթ։ Ինչ է տեղի ունեցել, ինձ համար սա անհայտ է։ Պարզվում է, որ անմիջապես ես ուրեմն ներգրավել եմ որպես մեղադրյալ, որից ես ընդհանրապես տեղեկություններ չեմ ստացել այս գործի էությունից, որ մի բան է, անմիջապես ես դարձել եմ մեղադրյալ։ Եվ ուրեմն ինչում եմ ես մեղադրվում, կարտում ենք իմ կողմից Վարամ Խաչատուրի Ենգոյանին, Աղասի Սամվելի Սարգյանին, Սևակ Ոսկանի Սարգսյանին, Լուսինե Համբարձումի Համբարձումյանին, Կարեն Միշայի Գևորգյանին, Արեգ Արշավիրի Խաչատրյանին, Արմեն Դմիտրիի Չիչոյանին, Ռիմա Վալոդյայի Դավթյանին, Վիրապ Հովանեսի Սաֆարյանին, ուրեմն դրանց բոլորի վերաբերյալ, ինչ որ ես արադավորող կամ նշված անձանց իրավունքներն ու օրինական շահերին այլ վնաս պատճառող տեղեկություն եմ հրապարակել։ Նախևառաջ ուրեմն կգնում եմ, որ այս գործը ինձ համար անհայտ է, ես չգիտեմ, թե սա ինչին է վերաբերել, ինչի եմ ես միանգամից ներգրավել որպես մեղադրյալ, ընդ որում քնիչը մի հոդվածով գրում է, որ ես վգա եմ, քրեական օրենսգրքի 57-րդ հոդվածով դա վգա լինելն է, բայց վերևում գրում է, որ ես մեղադրյալ եմ։ Հիմա, որպեսզի դուք հասկանաք, թե ովքեր են այս մարդիկ, Արմեն Դմիտրիի Չիչոյանը, սա Շիրակի մարզի դադախազն է, Արեգ Արշավիրի Խաչատրյանը իր տեղակալն է, Կարեն Միշայի Գևորգյանը ոստիկանության Կումայրի բաժնի պետն է, Վարամ Ենգոյանը, գիտեք, ոստիկանության մարզային ոստիկանության պետի տեղակալ է եղել, Աղասի Սամվելի Իսահակյանը քնչական կոմիտեի Շիրակի մարզային ղեկավարն է, Լուսինե Համբարձումյանը քննիչ է, ուրեմն Ռիմա Դավթյանը քննիչ է, Վիրապ Սաֆարյանը քննիչ է, Սևակ Ոսկանի Սարգսյանը ոստիկան է, այս բոլորի նկատմամբ ուրեմն ես ինչ-որ օրինական շահերին վնաս պատճառող տեղեկություն եմ հրապարակել, դուք պատկերացնում եք, այսինքն մի լրագրող Լիլիթ Աղեկյան այս ամբողջ Շիրակի մարզի իրավապահների, մարզի դադախազով, տեղակալով ոստիկանության պետով, ուրեմն դուրս են եկել Լիլիթ Աղեկյանի նկատմամբ, ու ինչ որ Լիլիթ Աղեկյանը ինչ որ տեղեկություն է հրապարակել իրենց ուրեմն արադավորող կամ ուրեմն իրավունքներին ու օրինական շահերին վնասող։ Ուրեմն պատկերացնում եք, սա 10 դրվագից կազմված գործ է իմ դեմ, ստացվում է, որ մի լրագրող, որի միակ հնարավորությունը դա նրա գրիչն է եւ լեզուն է, ուրեմն դուրս է եկել ամբողջ իրավամարզի, Շիրակի մարզի իրավապահ համակարգի դեմ, եւ իրանք էլ ինձանից տուժել են, հլ տեսնենք, թե այս խեղճերը ինձանից ինչով են, ինչից են տուժել, տուժող Արմեն Չիչոյան, դուժող Ռիմա Դավթյան, բոլորը այս 8-9 հոգին տուժել են մեկ լրագրողից, որը ինչ-որ
տեղեկություն է հրապարակել, դուք հասկանում եք, այսինքն սա պարզ է, որ սա քաղաքական եւ մասնագիտական իմ կորզնեության, քաղաքական պատվերը իմ դեմ, մասնագիտական եւ ուրեմն քաղաքական իմ հայացքների եւ մասնագիտական կորզնեության վերաբերյալ, ուրեմն դուք պատկերացրեք իմ դեմ, ինձ ներգացել են, ես մեղադրյալ եմ, եւ ինձ անից տուժել է Շիրակի մարզի դադախազը, նրա տեղակալը, ոստիկանության կումայրի բաժնի պետը, մի խումբ քննիչներ, մարզի ուրեմն քնջագանի պետը, մարզի ոստիկանության պետի տեղակալը, սրանք ինձ անից տուժել են մի լրագրողից, որը ուրեմն կարողացել է տուժեցնել իրանց, դուք հասկանում եք ինչի հետ մենք գործ ունենք, սա քաղաքական պատվեր է, կրկնում եմ իմ դեմ, ուրեմն ինչով են տուժել ինձ հայտնի չէ, ես ոչ մի դրվագից տեղյակ չեմ, թե սրանք ինչով են ինձանից տուժել, փոխարենը մի բան գիտեմ, որ տուժել եմ ես իրենցից, տուժել եք հարգելի քաղաքացիներ դուք իրենցից, տուժել է Հայաստանի Հանրապետությունը, տուժել է Շիրակի մարզը, տուժել է Գյումրին, որովհետև ես Լիլիթ Աղեգյանս, հետաքննող լրագրողս, բացահայտել եմ Շիրակի մարզի մի շարք կոռուպցիոներների, այդ թվում կրթական կոռուպցիոներների կոռուպցիոն փաստեր, դեպքեր, հաղորդումներ եմ ներկայացրել, ուրեմն այդ երևույթների նկատմամբ, եւ այս մարդիկ, այս բոլորը ընդացք չեն տվել այդ ամեն ինչին, ես օգտվելով իմ իրավունքից այս ամեն ինչի մասին բարձրաձայնել եմ, հիմա այս մարդիկ իմ բարձրաձայնումները դիտել են որպես իրենց շահերին կպնող երևույթ եւ տուժող են ճանաչվել ինձանից, ես իրանց տուժեցրել եմ, դուք պատկերացնում եք ես ինչ հզոր անհատականություն եմ, մի լրագրող Գյումրիում, որ ինձանից կարող է տուժել մարզի դադախազը, նրա տեղակալը, ոստիկանության պետը, ոստիկանության մարզային վարչության պետը, քննիչներ, դուք հասկանում եք ես ինչ հզորագույն մարդ եմ, որ ինձանից սրանք տուժել են, ինչով են տուժել ինձ հայտնի չէ, ուրեմն բայց մի բան է ինձ հայտնի հարգելի ժողովուրդ, որ այս բոլոր մարդիկ, այս բոլոր պաշտոնյաները կոծկել են եւ շարունակում են կոծկել այն իմ բոլոր բացահայտումները կապված Շիրակի մարզի մարզում տեղի ունեցողի հետ, այն բոլոր կոռուպցիոն երևույթները, որոնց մասին ես խոսել եմ, բարձրաձայնել եմ, դուք ես մասին տեղեկացել եք, հիմա ուրեմն իմ ձեռքի տակ են եղել կրթության տեսչական մարմնի ուսումնասիրությունները 32 դպրոցի հետ կապված, մենք դադարանում, դուք գիտեք, որ ինձ դեմ ու իմ դեմ ուրեմն $10,000 չափով քաղաքացիական 7 հայց է ներգրավել այդ դպրոցի տնօրենը, եւ մենք այդ կրթի շրջանակներում ուզել ենք Շիրակի մարզպետարանի կողմից 18 թվականին իրականացված աուդիտի տվյալները, այդ դպրոցում իրականացված արդյունքները դադարանով ենք ուզել, ես նաև դադարան հայց եմ ներկայացել կրթության տեսչական մարմնի դեմ, դա նշանակում է Նիկոլ Փաշինյանի դեմ, որտեղ իր առընթեր կառույցն է, եւ դրանից անմիջապես հետո, դադարան նիստից հետո, ապալ-թապալ ամսի 26-ին Շիրակի մարզի զինվորական կայազորի, հիմա պաշտոնը ճիշտ ասեմ, Մ. Մարդիրոսյանի կողմից, ուրեմն անմիջապես զինվորական կայազորի զին դադախազի տեղակալ Մ. Մարդիրոսյանի կողմից 3 հրահանգ է իջեցվել, որ անհապաղ քրեական վարույթ նախաձեռնել Աղեգյան Լիլիթի դեմ, լրագրող Աղեգյան Լիլիթի նկատմամբ, քրեական հանրային վարույթ է կոչվում, սա տեղի ունեցել այն բանից հետո, երբ դադական նիստի ընթացքում մենք պահանջեցինք հավելյալ տեղեկություններ այդ ուրեմն դպրոցի հետ կապված, փաստաթղթերը ես ներկայացրեցի, դա աուդիտորական ստուգումն է, եւ սրանք փաստորեն տեսան, որ քաղաքացիական գործով Աղեգյան Լիլիթին լրացնել անհնար է, կրկնում եմ իմ դեմ $10,000 չափով հայց է ներկայացված դպրոցի մի կաշառակեր, կաշառասերտ ապացուցված փաստ է, փաստարկված եմ ես ասում, տնօրենի կողմից, հիմա պարզ է դառնում, որ այդ տնօրենը գործիք է, եւ նրա մեջ կերևում
կանգնած են այս մարդիկ, մարզի իրավապահները։ Իրենք տեսան, որ քրեական գործերով իրենք չեն կարող, քաղաքացիական գործերով իրենք չեն կարող իմ դեմ որևէ միջոց սերնարգել, որովհետև ես ներգրավել եմ կիլո ու կես քաշով ապացույցներ, ուրեմն այդ գործերի հայցերի շրջանակներում, հիմա ապալ թապալ շատ արագ 26-06-24 թվականին իմ դեմ հարուցվել է քրեական վարույթ եւ անմիջապես այսօր քնիչի ուրեմն ծանոցագիրն եմ ես տանում 27-06-24 թվականին եւ նույն օրը ժամը 5-ին ինձ հրավիրում են հարցաքննության որպես մեղադրյալ։ Կերգնում եմ, ինձ որևէ մեկը նախապես չի ծանոցել, որ ես որևէ քրեական գործով անցնող անձ եմ եւ ինձ հետ որևէ մեկը չի զրուցել նախ որպես վկա, հետո որպես մեղադրյալ։ Անմիջապես դաջել են մեղադրան, ընդ որում էլի եմ կերգնում, ինձանից տուժել է մի ողջ մարզի իրավապահ համակարգ կարգի վերնախավ, դուք հասկանում եք, ուրեմն ես հիմա հարց եմ տալիս, թե պարոն Չիչոյան Արմեն, ինչով ես ինձանից տուժել, շատ հետաշկիր է, ասենք դու միշտ գերշահույթ ես ստացել, ինչով ես ինձանից տուժել, ասենք ես մտածում էի, որ ինձ այս զինվորական քնճական գլխավոր վարչություն հրավիրած կլինեն Չիչոյանի տղայի, Ժորա Չիչոյանի դադավոր բանագից ազատվելու փաստով իմ բացահայտած փաստի հետ կապված, մտածում էի, որ Շիրակի մարզի մարզբեդի հետ կապված փաստը ներգրավելու հանրությանը, որ ինքն էլ է բանագում 5 ամիս ծառայել, որ Շիրակի մարզբեդարանի կրթության վարչության պետ Հրայր Կարաբեդյանն է 9 ամիս ծառայել, որ Հումաշյան Գևորգն է ազատված, որ Արջին բանկի կառավարիչ Արդակ Սուկյասյանն է ազատված, էլի մի շարք ուրեմն բանագից, էլի մի շարք անձանց, որոնց մասին ես հանրությանը իրազեկել եմ, ես մտածում էի, թե այդ գործի շրջանակներում է, օրինակ ինձ հարցաքննում եք եւ այդտեղից կարող է դժվար լինեք, որ շատ եք դժել, ասենք այդ ինֆորմացիան հրապարակելու, բայց պարզվում է այս մարդիկ 10 դրվագով ինձ մեղադրանք են ներկայացնում, ընդ որում նշվում է, որ սրանք մշտադիտարկում են իրականացրել իմ անձի հետ կապված դերևս պատկերացնում է 23 թվականի մայիսից հոկտեմբեր ընկած ժամանակահատվածում, դա գրված է քրեական գործում, այսինքն սա նշանակում է ինձ հետևել են, ինձ հետապնդել են, իմ երևի թե իմ հեռախոսազրույցները, իմ բոլոր կապերը, իմ բոլոր առնչությունները եղել է Նիկոլագան իրավապահ համակարգի կալպակի տակ, ես եղել եմ իրենց կալպակի տակ եւ ես ամեն ինչի մեջ, ինչքան հասկանում եմ, ներգրավված է ստվերային կերպով ԱԱՑ-ը, դուք պատկերացնում եք ոստիկանության կամ ինչ որ մի օպեր նստած է, անընդհատ դիտում է իմ շարժը, իմ ուրեմն հայտարարությունները, իմ բացահայտումները եւ դրանց մեջ գտել են ինչ որ մի բաներ, որոնցից կարող է ինչ որ ասենք Չիչոյանը դուժած լինի, կարող է իր տեղակալ Արեգը դուժած լինի, ինչից, ինչով եք դուժել, դուք հանրությանը, պետությանը այնպիսի վնաս եք հասցրել, դուք գերշահույթ եք ստացել ձեր գործնեությամբ, դուք վնաս եք հասցրել իմ պետությանը, քանդել եք իմ պետությունը, նպաստել եք կոռուպցիային, չեք կանխել կոռուպցիան, ես ձեզ փաստեր եմ ներգրավել դպրոցի տնօրենի հետ կապված 100-ից ավել դրվագներով հարգելի ժողովուրդ, ես ներգրավել եմ ոչ մի ընթացք դրանց չի տրվել, քմծիծաղ է եղել, ես երկու անգամ եղել եմ Շիրակի մարզի այդ նույն Չիչոյան դադախազի մոտ, հադարհատ տարբեր փաստեր եմ ներգրավել, առ ոչինչ, հայտնի չէ Կարեն Գևորգյանը ինձանից ինչով է դուժել, Կարեն Գևորգյանից դուժել եմ ես, որ ամսի 14-ին դեկտեմբերի ես մտել եմ բանը իր այդ գումարի բաժնի շենք, ինքը ինձ սպառնացել է, ասել է տես ես քեզ ինչ կանեմ, ես եմ ու իմ ընտանիքն է դուժել ուրեմն ես Կարեն Գևորգյանից եւ այն մարդուց, որոնք ամենայն հավանականությամբ իրանք վարձել են, որ իմ մորտեմ ցուցմունք տա կեղծ, եւ ես դա բացահայտեցի ուղիղ եթերում, հետո այդ լագոդին փախցրեցին, այդ ով որ իմ մոր վրա եկավ, հարցակվեց եւ մեղադրեց, թե իմ մերը իբր խփել է իր երեխային,
տեղեկացնում եմ հերթական անգամ, այդ տղան, այդ օրվանից, այդ լագոդը Գյումրիում չէ, նա փախծված է Ռուսաստանի Դաշնություն։ Այո, ես դիմել եմ ՖՍՊ-ին, ես դիմել եմ Ռուսաստանի, ես դիմել եմ նաև Հայաստանի արտաքին հետախուզությանը, որպեսզի այդ տղային հետ կնջեն, եւ այդ տղան եւ նաեւ Ռուսաստանի Դաշնության նախագահին եմ դիմել, խնդրել եմ դրան գտնել Ռուսաստանից եւ հետ վերադարձնել Գյումրի, հլա հասկանանք թե այդ որտու մարդուն իմ մամային մեղադրեցիր, այդպես փորձեցի արադավորել անունն ու փախար։ Հլա արի պատասխան դուր։ Գիտեք, ոչ մի քնճական գործողություն չի իրականացել այդ քրեական գործի շրջանակներում։ Ընդ որում, այս նույն Չիչոյանին ես տվել եմ հաղորդում մեզ զրվարդելու սուտ մատնության համար, նա վարույթ չի ընդունել։ Հիմա ես հասկանում եմ ինչու։ Փաստորեն ելեմ կրկնում ինձանից, Լիլիթ Աղեկյանից, մի լրագրողից, որը ունի մի քրիչ եւ մի լեզու, դուժել է մի ամբողջ մարզի իրավապահ համակարգի վերնախավ։ Այս մարդիկ ինչից են, ինչով են դուժել, ես չեմ հասկանում։ Ասենք, ձեր տղաներին տեղավորել եք, բանակից թռցրել եք, ամեն ինչ արել եք, ինչից եք դուք միշտ գեշավոտ եք ստացել այս պետությունից։ Միշտ Լուսինե Համբարձումյան, սա այն անձնավորությունն է, որը վարել է երկու քնչական, երկու գործ, որից ես տեղյակ եմ, ես նյութերին է ծանոթ չեմ, թե սրանք ինձանից ինչով են տուժել, ինչով է իրանց մեղ մաշկը, ուրեմն, ազդվել ինձանից, որ ինձ, ուրեմն, մեղադրյալ են ներգրավել, իրանք էլ իմ տուժողներն են։ Փառք տանք ժողովուրդ, ծապահարեք ինձ, դուք գործ ունեք մի լրագրողի հետ, որը կարողացել է դուժող ճանաչել, դուժող դարձնել մարզի, Շիրակի մարզի ամբողջ իրավապահ համակարգին։ Ուրեմն, ինձ հետաքրքիր է, թե ասենք անպայման առերեսումներ եմ ես պահանջելու այս բոլոր մարդկանց հետ, իրենք ուրեմն ինձ հետ առերեսվելու են եւ ասելու են, թե ինչ է սրա հիմքը։ Ես կրկնում եմ, որ այս ամեն ինչը ունի քաղաքական ենթատեքստ եւ նպատակ ունի կասեցնելու իմ մասնագիտական գործունեությունը։ Ուրեմն ձեզանից, այս բոլորից տուժել են Եռաբլուրում թաղված երեխաները, տուժել է Արցախը հայաթափված, տուժել է իմ հայրենիքը, որը կդոր կդոր է արվում հիմա, տուժել է իմ երգիրը, նրա իրավապահ մաքուր համակարգը, եւ դուք մի շահել եք այդ իրավապահ համակարգից։ Տուժել եմ ես, տուժել է իմ ընտանիքս ձեզանից, ձեր գործողություններից, տուժել եմ ես ձեր իմ կողմից բացահայտված կոռուպցիոն փաստերին դուք ընդացք չեք տվել, դրանից տուժել եմ ես, տուժել է հանրությունը, տուժել է երգիրը, տուժել է իմ պետությունը։ Հլա դուք եկեք նստեք իմ դեմ, ասեք Վարամ Ենգոյան, քո աղբորդ տղան, ոչ թե դադախազությունն է ինձ պատասխանել, Մարալիգում, չեմ հիշում որ թվականին, քրությունը չեմ հանել, երկու հոգու վրա երթի է ենթարկվել, մահացել են այդ մարդիկ, մի օր բանդում չի անցկացել։ Հլա դու տուժող ես ինձանից, որ ես այդ փաստը բացահայտել եմ։ Շատ լավ եմ արել, լավ եմ արել, եթե այդպիսի տուժող ես, այդպիսի տուժող եմ մնա։ Չիչոյան, դու ինչից ես տուժվել, տուժվել ես նրանից, որ ես քո տղայի բանակից թռնելն եմ, ազատված լինելու փաստն եմ բան արել, ներգրավել հանրությանը, կամ ներգրավել եմ, որ դու, այո, քո տեղում չես, դու մասնագիտական զրո ես, որովհետև կոռուպցիոն փաստերը ես քեզ ներգրավում եմ, դու ոչինչ չես անում, հիմա դու ես տուժել, թե ես եմ տուժել, դու մասնագիտական, ուրեմն, անգործություն է դա քոշում, մեղմ բարերով ասած, դրսևորել ես, քեզանից քո անգործությունից տուժել է Գյումրին, տուժել է Շիրակի մարզը, տուժել է կրթության ոլորտը, տուժել է ողջ հանրությունը, տուժել է ամբողջ pedagogությունը մեր, որովհետև եղել է քեզ նման դադախաս։ Քննիչներ, ով են սրանք, ինչ եմ ես օրինական շահերը, Վիրապ Սաֆարյանի օրինական շահը ո՞րն է, ասեք, այն է, որ իր կինը լինելով հոկեբան տեղավորվել է սոցիալարայությունում աշխատանքի, դա է իր օրինական շահը։ Հələ մենք ճշտենք, թե ո՞նց է տեղավորվել Վիրապ Սաֆարյանի կինը սոցիալարայությունում, կամ
Ռիմա Դավթյանը, որը 68-15-15-20 քրեական գործ է, գործի քնիչն է եղել, դա վերաբերում է 32 դպրոցի տնորենի գործունեությանը։ Ինչով ես դու ինձանից դուժել, Ռիմա Դավթյան, նրանոց, որ ես բացահայտել եմ, որ դու այդ գործով քո, ուրեմն, քրեական գործի էջերում, տարբեր էջերում ներգրավել ես նոր Հովսեփյան, Նաիրա Գևորգյան, Նաիրա Հովսեփյան, Նաիրա Գևորգյան, Նոնա Հովսեփյան անուններն ես ներգրավել, կամ որ այդ կինը ասում է, որ ինքը դասխեգական դասամաջանները լրացե, դրանից ես դու ինձանից դուժել, որ ես քո գործնեությունն եմ բացահայտել, եթե դրանից դուժել ես, հայել դուժվի, հայել բացահայտելու եմ, դուք ես ինձ քրեական գործով մեղադրել ճանաչելով, դուք ին բերանը չեք փայելու։ Գույցուն ունի ի վերջո ակտ Մագնիցկը, դուք դրան պիտի ծանոթ լինեք։ Այդ ակտ Մագնիցկու շրջանակներում ես ամեն ինչ անելու եմ, միջազգային կառույցներին դիմելու եմ, որ ձեր շարժը, ձեր երթուղալը, ձեր ամեն ինչը սահմանափակվի։ Դուք հասկանում եք, դուք ինչ եք անում։ Սա խոսքի ազատությանը, լրագրողի մասնագիտական կորզնեությանը, խոչընդոտելու բացառիկ ակտ է։ Այսինքն ես իրականացրել եմ տարիներ շարունակ մասնագիտական, ուրեմն, գործունեություն, որի արդյունքում ես բացահայտել եմ աղաղագող կոռուպցիոն փաստեր, բացահայտել եմ, որ Չիչոյանը, Կարեն Գևորգյանը, Արեգը, Վահրամ Ենգոյանը ու այս Աղասի Իսայանը, սրան ընդհանրապես կյանքիս մեջ մի անգամ եմ տեսել, սա ինձանից ինչով է դուժե։ Ինչով է դուժե, Շիրակի մարզային քչական վարչության պետն է սա, ինչով ես ինձանից դուժել դու, հլ ինձ շատ է դաշկեր է, առերեսում է լինելու, նստելու ենք, հլ տեսնենք, թե հլը փորձելեք չեք եղել առերեսումներին, հլ տեսնենք, թե դուք ինչով եք դուժել և ինչով եք դուժեցրել այս ամբողջ պետությունը, պետականությունը, ինձ, հանրությանը, դուք սրա պատասխանը պիտի տեղ չէ ի վերջո, խո այսպես չէ, որ դուք պատվեր կատարեք, ես ասացի, որ ես ինֆորմացիա երեկ արդեն ունեի, որ Շիրակի մարզպետարան եկել է վարչապետի աշխատակազմից ինչ-որ մի իրավաբան և փորձել են ասել, թե ինչ անել ես Լիլիթ Աղեգյանի հետ, սա արդեն շատ է գրում, վարչապետի առընթեր կրթության տեսչական մարմնի վերաբերյալ դատական հայց է ներկայացել, ինչ անել սրան, երեկ ամսի 26-ն է եղել ժողովուրդ, երեկ ընտածք է տրվել քրեական, հանրային քրեական հետապնդում իմ նկատմամբ հարուցելու որոշմանը, ընդ որում կրկնում եմ, մարզի Կայազորի դադախազի անտած դա մոռանում եմ, զինվորական Կայազորի զին դադախազի տեղակալ մեն Մարտիրոսյանը, քնիչն են չէ, դադախազ, պրիչում դու զինվորականություն ես շշնում են, ինչ կապ ունի ես գործի հետ, զինվորական քնչական վարչությունը, դրա այդ դադախազի նախաձեռնությամբ հարուցվել է քրեական վարույթ, քննիչի է չէ, հասկանում եք, ապալ թապալ երեկ որոշել են, այսօր ամսի 27-ին ինձ ուղարկել են հարցաքննվելու ժամը 5-ին, այսօր ամսի 27-ին ծանուցում, ու այսօր էլի եմ ասում դաձիրվնի այդ ծանուցման ժամկետը ոստիկանն է բերում է մեր տուն, սա նշանակում է, որ իմ դեմ քաղաքական հետապնդում է սկսել Նիկոլ Փաշինյանը, հիմա էլ այս ձևով, ես շատ լավ գիտեմ, էլի եմ կրկնում, իրազեկված եմ եղել, որ ինձ հետապնդել են, իմ հետևից տարբեր մեքենաներ են ֆռացել, ես գիտեմ, ես որոշ համարներ են ֆիքսել, իմ հեռախոսներն են կախնալսել, իմ ամեն ինչի վրա, այսպես ասած, նստած են եղել, բանը հասավ նրան, որ փորձեցին իմ մոր վրա հարցագում կազմակերպել, կեղծ շարով տալով տվող տղայի միջոցով այդ լագոդի, հետո երբ ես բացահայտեցի, դրան փախցրեցին, հիմա փաստորեն այս ոնց է կոչում, ինտեգրված իմ թեմ հարցագում է, 17 հայց $10,000 ներգրավել է քաղաքացիական գործով, էլի եմ կրկնում, տեսան, որ ես ամեն ինչը փլուզվում է, փորձեցին քրեական վարույթ նախաձեռնել իմ թեմ, ինձ անհայտ կրկնում եմ, ես տեղյակ չեմ եղել, որ նման գործ կա հարուցած, ու մի անգամից ինձ մեղադրյալ են ճանաչել, դուք հասկանում եք, չեն կանչել, ինձ չեն ասել, թե գիտես, ես ինչ է, այսօր ես համպատրաստից տեղեկանում եմ, որ ես արդեն մեղադրյալ եմ, ինձանից էլ տուժել է Չիչոյանը, վայ տուժած մնալ պարոն Չիչոյան Արմեն Դմիտրիի, ուրեմն
Ինչ եմ ուզում ասել վերջաբանում, պարոն Չիչոյան, դուք ձեր թորին, կուղարգեիք մի դպրոց, Արմինե Սուկյասյանի ղեկավարած դպրոց, որի ուրեմն տնօրենն է, այսինքն Արմինե Սուկյասյանի գործավարուհին, կոֆե տնողը, կմտնի դասարան, կդասավանդի ձեր թոռանը, աշխարհագրություն, ՆԶՊ, ֆիզկուլտուրա, ուրեմն դասվարական դասեր կիրականաց, կանցկացնի, կուղարգեիք, կուզենայիք ձեր թոռը գնար այդպիսի, ինչ է եղել որ, թող գնար մի հատ ամբոշխնեք դուք այդ ամեն ինչը, ես դա եմ բացահայտել, դրանից եք դուք դուժել, ձեր գործն եմ արել, այս փաստերը ձեր դեմը տրել եմ, դուք ընդացք չեք տվել, ասել եք շատ խոսած ես աղջիկը, շատ խորացած, բերեք բերանը փակենք, դրանից եք դուք դուժել, դուք կուզենայիք դա, որ ձեր թոռը ձեր երեխան նման դպրոց գնալ, կուզենայիք մի դպրոց գնալ, որի բագում դպրոցի սաները ըստ լուրերի, ըստ տեղեկությունների, որը չի հերքվել ցավոք, բռնաբարում են հինգամյա երեխայի, ես դա եմ լուսաբանել, դուք դրանից եք դուժել, պարոն Չիչոյան, որ այդ ինֆորմացիան դուրս է եկել, հա, դուք ուզենայիք, որ ձեր թոռը նման դպրոց գնար, այդ դպրոցը գնար, ինչի որ թող գնար, թող գնար տեսներ, թե այնտեղ ասենք ոնց են հրահրում աշակերտներին, ուսուցիչների դեմ, դրա փաստերն էլ ես ունեմ, հա, ոնց են ուսուցիչների գլխուն սարկում, դուք ուզենայիք այդպիսի դպրոց, այդպիսի նեխված բարոյամ հոգեբանական մթնոլորտով դպրոց գնար ձեր թոռը, հիմա տուժածը ձեզանից ես եմ, թե հանրույանը, թե դուք եք, ձեզանից տուժածը հանրությունն է, ձեր անգործության հետևանքով, մասնագիտական անգյալության հետևանքով, այս Կարեն Գևորգյանը, որը ինձ գրում է, որ Գյումրու 32 դպրոցը ունեցել է ինչ-որ ֆինանսական ճգնաժամ և այլն, ես էլ բացահայտել եմ իր սուդը, հիմա ես եմ իրանից տուժած, հանրությունը, կրթական ոլորտը, թե ինքն է ինձանից տուժած, դուք բոլորը տուժած եք ինձանից, այո, որովհետև ես ձեր մասնագիտական խորհրդանշության բացերն եմ ցույց տվել հանրությանը, սա հետապնդում է, իմ դեմ հարգելի ժողովուրդ, քաղաքական հետապնդում է, պատվեր է, իմ դեմ չի ստացվելու, ես չեմ լռելու, ինչ ուզում եք արեք, ես ասել եմ, կարող եք ինձ վերացրեք, սպանեք, խպեք ինձ, այդ ժամանակ նոր դուք ինձանից կպրզնեք, դուք գիտեք, թե այս քրեական գործը, որ հարուցում եք իմ դեմ, իմ վրա ազդելու է, չի ազդելու, դուք պատկերացեք, ես այս կազմը մարմնի ունեցող, այս մի կլուխ, երկու աչք, մի կրիչ, մի լեզու, մի պերան ունեցող մարդ լրագրողս, տուժվը ծրել եմ ամբողջ մարզի իրավապա համակարգի ղեկավարներին, դրանք բոլորը տուժող են, պատկերացրել եք, Չիչոյանը նստել է գրողը, ես Արմեն Դմիտրիի Չիչոյանս տուժել եմ Աղեգյան Լիլիցից, դա արդեն ծաղր է, լսեք դուք, ասենք, բացարձակ թասի, բարժանապատվություն, մասնագիտական որակ չկա, այս ամեն ինչը գնալու է միջազգային կառույցներ, ես խոսք եմ տալիս, անպայման, բոլ Մագնիցկու ակտը կրկնում եմ, հիշեք, դուք ինձ փորձեք սահմանափակել իմ շարժը, ես ձեզ եմ սահմանափակելու, ձեր ունեցվածքն եմ ճշտելու, թե դրսերում ինչեր ունեք, և ընդհանրապես ձեր նկատմամբ սա աննախադեպ ձեր նկատմամբ է գործի վերածվելու, դուք եք սրա, ուրեմն, ինչ ասեմ, ոչ թե պատճառը հետևանկային, դուք եք այս ամեն ինչը նախաձեռնել, դուք ես սրատակից պիտի դուրս գաք, երբևէ չէի առնչվել իրավապահ համակարգի այս բետոնամիշալքի հետ, ես մտածում էի, որ հետաքննական լրագրությունը, և հիմա էլ գիտեմ, որ փայլուն երևույթ է, և ես բացահայտել եմ փաստեր, Գյումրիում երևի խորացել եմ, երևի պատմության մեջ չի եղել դեպք Գյումրի, որ այս քանով խորանամ, իրավապահների տակն եք երևի ես ամեն ինչը քնում, որ իրանք ինձանից տուժված են համարում իրենց, ու հիմա ես դարել եմ, ես իրենց թիրախն եմ դարձել, չի ստացվելու ձեր նպատակը, ես ես հավաստիացնում եմ, էլի եմ կրկնում, դուք ինձ չեք լրեցնելու, ինչ ուզում եք արեք, ում ուզում եք ներգրավեք, ինչ կան մարդ ուզում եք ներգրավեք, սա արդեն ծաղր է, որ դուք ես ձեզ
ուրեմն դուժեցրել եմ, հալալ է ինձ, ես ինձ ծապահարում եմ, ես ինձ շնորհակալ եմ, հանրությունը թող շնորհակալություն չհայտնի իմ բացահայտումների համար, բայց սա զորավոր բան է, սա խոսքի ազատության դեմ ձեր արշավն է, պարոն Չիչոյան, եւ ես պատահական չէի գրել Չիչոյան գեյթ, այո, սա Չիչոյան գեյթ է Շիրակի մարզում, ինձ լսում են հիմա տարբեր մարդիկ, այդ թվում լրատվության ղեկավարը հիմա ինձ լսում, դուք պատկերացնում եք իմ դեմ ինչ է տեղի ունենում, եւ ինչի արդյունքում, բացառապես իմ բացահայտումների, իմ մասնագիտական գործնեության, իմ քաղաքական հայացքների, այս երկրում ու այս քաղաքում բոլորը չէ, որ պարտավոր են լինել ժեղ ու Նիկոլական, ես այդպիսին չեմ եղել, ես գնացել եմ, գիտակցել եմ, որ գնում եմ համակարգի դեմ, իմ գրչի բահի այդպես որայենք, մեկ հարվածը տարե խրել է այնպիսի բուլգի մեջ կոռուպցիոն Շիրակի մարզի, որ այսօր իրանք ինձանից տուժող են, ուրեմն ես նաև կոչ եմ անում մնացած իրավաբաններին, իրավապաշտպաններին, միանալ մեր թիմին, սա բացառիկ դեպք է Շիրակի մարզում, որ լրագրողի դեմ դուրս են եկել, պաշտոնապես են դուրս եկել Շիրակի մարզի իրավապահ համակարգի բոլոր ղեկավարները, եւ իրենք առերեսման ժամանակ այդ ամեն ինչը պիտի պնդեն, պիտի ասեն, պիտի ինձ ապացուցեն, որ ես իրենց տուժեցրել եմ, պրոցեսը շարունակվելու է հարգելի ժողովուրդ, ես ձեզ տեղեկացնելու եմ այս ամենի ընթացքի մասին, եւ ուզում եմ հիշեցնել, որ պարոն Չիչոյան եւ մնացած, այս որ ասում են ձելը շիտը բելի մինիտկամի, սա հենց այդ դեպքն է, սա հենց այդ դեպքն է, դուք ձեր անզորությունն եք ցույց տվել իմ լրագրողիս նկատմամբ, դուք ապացուցեցիք, որ ես ճիշտ եմ, դուք ապացուցեցիք, որ իմ բոլոր բացահայտումները ճշմարիտ են, դուք ապացուցեցիք, որ դուք մասնագիտական անգյալներ եք, դուք ապացուցեցիք, որ դուք կոռուպցիոն բուրգի մաս եք, եւ դուք կոնկրետ Չիչոյան բերվել եք Շիրակի մարզ այդ կոռուպցիոն բուրգը հովանավորելու եւ տանիքավորելու, եւ դուք ապացուցեցիք, որ Շիրակի մարզում եւ մասնավորապես ընդդիմադիրները բոլորը կալպակի տակ են, բոլորը կալպակի տակ են, հարգելի ժողովուրդ, խոսքը ընդդիմադիրների մասին է, եթե ես լինեի Նիկոլական, հարեի որևէ մի կերպ Նիկոլին, բնականաբար սա չէր լինի, բայց իրանք այս ամենի, սա համաձուլվածք է մասնագիտական եւ քաղաքական իմ հայացքների եւ գործնեության հետ կապված, ուրիշ լրագրող գիտեք, որ այսպիսի գործնեություն Շիրակի մարզում Գյումրիում ծավալած լինի եւ այսպես թիրախավորվի, տեղեկացնեմ ձեզ, կարող եք տխրել, որ ես շատ-շատ այլ տեղեկություններ ունեմ եւ հետեւողականորեն դրանք լուսաբանելու եմ, սպանենք ինձ, սպանեք ֆիզիկապես, բարոյապես դուք ինձ չեք կարող սպանել, սպանեք ֆիզիկապես, միայն այդ դեպքում ինձանից կպրզնեք, ի վերջո մարզի դադախազես զենք ունես, զենքով մարդը վախենում է այս զենքից, հա, Կարենը Գևորգյան զենք ունի, մարզի դադախազի տեղակալը զենք ունի, քնիչները չգիտեմ ինչեր ունեն, սպանեք ինձ, վերացրեք, էլի, ինչ եք ուզում, ինչ եք ուզում, եթե ուզում եք, որ ես ձեր մասին այլևս չխոսեմ, սպանեք ֆիզիկապես ինձ, եւ սա ուրեմն կվերջանակը գնա այլ տարբերակ ձեր հագակորզնեության, հագապեդագոգության մասին իմ անդրադարձների դեմ առնելու չի լինելու, տվեցիք դադարան, տեսակ որ փլուզվում է, հիմա ինձ սարկում եք մեղադրատ, է սարկեք, սարկեք, կհանդիպենք պարոն Չիչոյան, դեմ դիմաց, դուք ինձ պատասխան ունեք տալու ձեր մասնագիտական անգյալության, մեր ընտանիքի դեմ ես ասել եմ, դուք եք հյուսում այս տավերը, անձապ դուք այնքան նենգ մարդ եք, որ դուք տագից եք սա անում, ես ձեզ մոտ երկու անգամ եմ եղել, դուք չեք ընդունել ինձ հետո, երբ որ ես ուզեցի տարբեր պատճառաբանություններ, ինչի վախենում եք ինձանից, թե արդեն ինձ վերցրել էիք ձեր կրիշի տակ, ձեր բարերով ասեց աբրաբոտկի տակ էիք վերցել, նստել եք տարբեր հրապարակային իմ ելույթների վրա, ինչ որ բաներ եք որոնել, ժողովուրդ պատկերացնում եք 23 թվականի մայիսից ինձ կալպակի տակ են պահել ու դա գրված է գորզի նյութերում, դե դուք հասկացեք, թե մենք ինչ երկրում ենք ապրում,
եւ ովքեր են այսօրվա իրավապահները, երկրի ղեկավարը, որոնք որ հետևողականորեն հետապնդում, հալածում են ինձ, իմ ընտանիքը, ուրեմն բարոյական խոշտանգման փորձում ենթարկվել, չի ստացվելու։ Այն երեխեքի դեմ երաբլուրում դուք բոլորդ պատասխանեք տալու, ովքեր որ փրկեցին, իրենց կյանքը տրեցին, մարդական հերոսություններ արեցին, որ ձեզի պեսները այսօր պաշտոն ունենան, հարստություն ունենան, ինձ էլ հետապնդեն, համարեք, որ ես այդ երեխեքի պես եմ լինելու, իրենք կամիկադզեներ էին, թուրքի դեմ, դուք էլ իմ բաժին թուրք ունեք, այդպես հասկացեք, ես է ձեր կամիկադզեմ, ձեր դեմ կամիկադզեմ լինելու, դե սպանեք ինձ, թուրքի զենքով ինձ սպանեք, ես պատրաստ եմ, ֆիզիկապես այս ճակատից խփեք, կարող եք, հենց հիմի դուս կգամ բալկոն է սեֆիրից հետո, մարդ վարձեք թող ինձ խփի, հենց հիմի, հիմի քանիսն է ժամի, երկու րոպեից սեֆիրեմ, դուրս եմ գալիս բալկոն, մարդ վարձեք թող ինձ խփի, մուտ է, հեչ մարդ չի տեսնի, ավտոյով անցեք ինձ ճզմեք, արեք դա, ինչ եք ուզում, այն դա կլինի, որ դուք ասենք գործ արեցիք, պետական Նիկոլին ծառայեցիք մինչև վերջի խաս, հավ, չի ստացվելու, ինչ ուզում եք արեք, ինչ ուզում եք արեք, ձեր կոռուպցիոն փաստերի հետևից ես գնալու եմ, Գյումրեցին ասում եք կոշիկները թանել ես, ընկել ես հետևներից, ես կոռուպցիայի հետևից եմ ընկել, դուք դրանց ճրաղացին ջուր եք լցնում, դուժել են, խիչերի ծանիս դուժել են, վախ ինչ մեղք եք, մի 62 կիլոյ հանոս լրագրողից դուժել են, իրա ես կար է մի 50 գրամանոց գրիչից լեզուն ու լեզվից, դուժել են իրանք, դուք եք դուժվծրել ես պետությունը, տարիներ շարունակ քանդել եք երկիրը, պատասխանեք տալու, եղավ դուրս եմ գալիս բալկոն, մարդ ուղարկեք, հաջողություն ձեզ։